Շատ շնորհակալ եմ, հարգելի պարոն վարչապետ, մեր շատ լավ բարեկամ։ Իրականում ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել մեր ամբողջ պատվիրակության անունից այն ջերմ ընդունելության համար, որը այսօր տեղի ունեցավ, եւ հրավերքի համար։ Ջերմ բոլոր առումներով, եւ առարկայական խոսակցություն, եւ եղանակը, եւ ընդունելությունը։ Ինչպես իմ գործընկերը նշեց, եղել է շատ առարկայական խոսակցություն բոլոր այն ոլորտների վերաբերյալ, որը հետաքրքիր է մեր երկու երկրներին։ Մենք պայմանավորվել ենք, որ նոր լիցք կտանք այդ բոլոր ուղղություններին։ Մենք խոսել ենք նոր մոտեցման մասին, ռեգիոնալ կոոպերացիայի, տարածաշրջանային կոոպերացիայի մասին, եւ վստահ եմ, որ այստեղ մենք ունենք բավականին մեծ ներուժ։ Մենք շատ շահագրգռված ենք, որ Վրաստանի քաղաքացիները Հայաստանին դիտեն որպես երկիր, որտեղ կարող են ներդրում անել, երկիր, որտեղ որպես զբոսաշրջիկ գան, եւ մենք իմ ընկերոջ հետ պայմանավորվել ենք այդ ուղղությամբ շարժվենք, եւ ավելին, մեր գործընկերները ունեն հստակ հանձնարարականներ կազմակերպել բացօր այն բոլոր բիզնեսմենների համար Վրաստանի, որոնք ունեն հետաքրքրություն թե հայկական շուկայում եւ այն շուկաներում, որոնք որ հարակից են կամ մենք այդ շուկաների մուտք ունենք։ Օգտվելով առիթից նորից ուզում եմ շնորհակալություն հայտնեմ եւ մեզ համար մեծ պատիվ կլինի եւ պատիվ ունեմ օֆիցիալ այցով հրավիրել իմ գործընկերոջը Երևան իր համար հարմար ժամանակ, որպեսզի այն հիմքը, որը մենք այսօր դնում ենք մեր հարաբերությունների մեջ, ավելի ճիշտ ոչ թե հիմքը, այլ նոր լիցքը, որը դնում ենք, կարողանանք շարունակենք։ Համոզված եմ, որ ունենք շատ լավ հետաքրքիր պերսպեկտիվաներ։ Շնորհակալություն ձեզ շատ։ Զգացված եմ։